Վարդես Զարկիրակի եթերով օրվա թեման է իմ այսօրվա զրուցակիցը քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն է։ Վարդես Ղևոնդյան եւ այսպես երեք տեղ ունեցավ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտահերթ նիստը Լաչինի հետ կապված արտարացվեց գալիքները, սպասումները։ Գործընթացը որպես այդպեսին ընթանում է եւ երեքվա նիստն էլ այդ գործընթացի բաղադրիչներից մեկն էր, կարելի ասել, ինչ որ արտառոց բան տեղի ունեցավ։ Բոլոր կողմերը խոսեցին այնպես, ինչպես որ սպասվում էր, որ պետք է խոսեն Ֆրանսիան եւ այս անգամ Միացյալ Նահանգները եւս որոշակյորեն հայկական մոտեցումներին ավելի մոտ ելույթներ ունեցան Ալբանիան, Բրազիլիան այս դեպքում եւ նաեւ իհարկե Թուրքիան որպես հրավիրված ներկայացուցիչ ավելի ադրբեջանական նարատիվներով խոսեցին, ինչն էլ սպասելի էր։ Ավելի կարևոր է, թե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այս նիստից հետո արդյոք բանաձև կլինի, թե չի լինի, սպասումներ իհարկե կան, առավել ևս, որ հիմնական մշտական անդամներից որևէ մեկը մյուսի նկատմամբ վերաբերմունք չարտահայտեց, կարծես թե դա ձեռնտու է այն առումով, որ կա հավանականություն, որ հնարավոր է այս անգամ կոնսենսուս ձեռբերվի բանաձև ստանալու համար։ Ղևոնդյան, արտաքին գործերի նախարարի ելույթը Արարատ Միրզյանի հիմնական շեշտը դրված էր հումանիտար ասպեկտի վրա, քաղաքական հարցերը մի փոքր սթվերում էին, արդյոք ճիշտ մոտեցում էր, ճիշտ ելույթ էր եւ ընդհանրապես Հայաստանի դիշկորոշումը այս առումով նիստում ճիշտ էր։ Կարծում եմ կարող էին լինել մի քանի այլ ձևակերպներ, մի քանի այլ քննարկներ կամ պահանջներ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից, այնուամենայնիվ ընդհանուր համատեքստը մեծ հավանականությամբ կապված է նրա հետ, ինչի համար որ Հայաստանը մտել էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդ։ Թե ինչու է Հայաստանը այս պահին հիմնական շեշտը դարձնում հումանիտար խնդիրներին, որովհետև Արցախի դիմադրողականությունից շատ բան է կախված, ընդանում է նյարդերի խաղ Արցախի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եւ շատ կարեւոր է, որպեսզի մեր կողմերը ավելի երկար դիմանան, քան կդիմանա Ադրբեջանը այդ միջազգային ճնշումներին եւ այլն։ Իսկ դիմանալու համար անհրաժեշտ է, որպեսզի մարդիկ գոնե սովից չմահանան։ Մենք տեսնում ենք, որ արդեն կան դեպքեր, երբ դա տեղի ունենում, երբ արդեն կան դեպքեր, երբ մարդիկ սովամահ են լինում, եւ այդ խնդիրը լուծելը մեզ հնարավորություն կտա այլ խնդիրներ առաջ բերել, եթե Բերձորի միջանցքը օրինակ բացվի եւ հնարավոր լինի սնուցել Արցախը, կարելի է այդ ընթացքում խոսել նաև այլ իրավունքներից, այլ ազատություններից, այլ պահանջներ ներկայացնել, բայց քանի դեռ Բերձորի միջածքը փակ է եւ քանի դեռ ամեն ինչ գնում է նրան, եթե այսպես մնա իրավիճակը, որ Արցախի ժողովուրդը չի կարողանալ ու դիմանալ եւ կամ խոճապար փախչելու է կամ սովամահել լինելու ցեղասպանվելու է սեփական արենիքում, գուցե դրա հետ կապված միջազգային հարցումից կարողանանք նույնիսկ օգնություն բերել, բայց այստեղ հարց է առաջանում, կհասցնենք սпасել մինչև օգնությունը, թե չենք հասցնի, Արցախի ժողովուրդը կհասցնի, թե չի հասցնի։ Այսինքն այս պահին ունենք առաջնային խնդիր, որը դուր է բացում այլ խնդիրների մասին մտածելը։ Ղևոնդյան, եթե բանաձևը չբխի Հայաստանի շահերից, այդուամենայնիվ Հայաստանի հաջորդ քայլը որն է լինելու, կարծիքով սա արդեն վերջին քայլն էր, որը կարող էր դիվանագիտական առումով Հայաստանը կատարել եւ դիմել միջազգային կառույցներին։ Չէ, ես համաձայն չեմ, որ սա վերջին քայլն էր, սա քայլերից մեկն էր, հերթական քայլն էր։ Իրականում գործընթացում առաջին եւ վերջին քայլեր չկան, ամեն ինչ փոխկապակցված է եւ ճնշումը հնարավոր է մեծացնել, ահագնացնել, ինչ որ մի բան ստանալ, շարունակել նոր ուղղությամբ աշխատել եւ այլն։ Բանաձևի Հայաստան շահերից բխել չբխելը եւս այդպես միանշանակ չէ, բանաձևը լավագույն դեպքում մեզ համար կոչ է անելու կամ պարտադրելու է Ադրբեջանին թղթի վրա իհարկե բացել Բերձորի միջանցքը, բայց Ադրբեջանը օրինակ կարող է չընդարկվել եւ դրանից հետո բխող գործողությունները, ինչպես ասացի, կարող են տևել շատ երկար եւ կարող է Արցախի ժողովուրդը չհասցնեն դրան ուղղակի սпасել։ Բանաձևը լինելու է, եթե լինի բանաձևը, լինելու է այնպեսին, որ հնարավորություն է տալիս շարունակելու աշխատանքները։ Եվ ես նշեցի, այդ աշխատանքները չեն սահմանափակվում եւ միակ տեղը չէ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը։ Իհարկե, աստիճանակարգության մեջ իրավական առումով այն ամենաբարձրագույնն է, ամենաբարձրն է, բայց կան նաեւ բազմաթիվ այլ հարթակներ, բազմաթիվ այլ հնարավորություններ, այլ քաղաքական իրավական միջոցներ, որոնք Հայաստանը եւ Արցախը պետք է շարունակեն օգտագործել, պետք է շարունակեն աշխատել, որպեսզի
գոնե այս պահին այս հարցը լուծվի, եւ այս հարցը կարող է լուծվել թե Բերձորի միջանցքի բացման, թե այդ օթային կամուրջ աստվածի ձևավորման միջոցով, այսինքն ինչ որ մի կերպ դիմադրողականությունը բարձրացնել, որպեսզի կարողանանք խոսել այլ հնարավորությունների մասին։ Հակառակ դեպքում ես արդեն նշեցի, եթե մարդիկ ֆիզիկական գոյության խնդիր ունեն, այս պարագայում սпасել, որ պետք է միջազգային հանրությունը հնարավորություն տա ինքնորոշվելու կամ նման մեկ այլ գործողության, ես կարծում եմ ոչ թե իրական չէ, այլ կարող է բերել ամենավատ հետևանքներ։ Արևոնդյան, տեսեք, Անվտանգության խորհրդի նիստից թե առաջ, թե նաև հետո, այսօր նույնպես Ադրբեջանը սրում է իրավիճակը, թե Արցախում շփման գծում լարվածություն առաջացնելով, թե նաև տեղեկատվական գրով Հայաստանի դեմ ուղղված, ինչև արվում է այդ կերպ Ադրբեջանը հաշվի առնելով, որ դա ինչ-որ առումով նաև իր շահերի չի բխում, եթե հարցը քննարկվում է արդեն մակում։ Սա նորություն չէ, Ադրբեջանը մշտապես 30 տարիների ընթացքում, արդեն ավելի 30 տարուց, բոլոր կարևոր իրադարձությունների ընթացքում, ընդհանուր իրադարձությունից առաջ սրել է իրավիճակը եւ սադրանքների է դիմել, սադրանքները տարբեր տիպի են եղել, այնուամենայնիվ դրանք, եթե ուշադրություն դարձնենք, մեծ մասով համընկել են նման կարևոր իրադարձություններին։ Ես կարծում եմ, սա իներցիոն մոտեցում է, այս մոտեցումը աշխատել է, այս մոտեցումը միջոցով Ադրբեջանը կարողացել է քայլ առ քայլ կոշտացնել իր դիրքորոշումը եւ մեծացնել ճնշման հաստայի նկատմամբ եւ ի վերջո վերել հասցրել 2020 թվականի պատերազմին, որից հետո եւս նա դիվանագիտական ճակատով հաղթանակներ է տանում։ Եվ սադրանքների իրականացումը, իրավիճակի սրումը սրանից հետո եւս փոխկապակցված է լինելու տարբեր բանակցությունների, տարբեր հանդիպումների, քննարկումների հետ, մենք պետք է դրան պատրաստ լինենք եւ պետք է ամեն անգամ սպասենք նրանց նման զարգացում։ Որոշ փորձագետներ, քաղաքական ուժեր մեղադրում են Հայաստանի իշխանություններին, որ մաքում անդրադարձ չի կատարվել, մասնավորապես Ռուսաստանի անգործությանը կապված Բերձորի Լաչինի միջանցքի փակման հետ կապված, արդյոք ճիշտ է, որ Ռուսաստանը շրջանցվեց ինչ-որ առումով։ Ես ճիշտ ասած գնահատական չեմ, դա դա ճիշտ է թե ճիշտ չէ, այնուամենայնիվ հասկանում եմ Հայաստանի դիրքորոշումը, ինչպես նշեցի, ըստ ամենայնի ՄԱԿ-ի 5 մշտական անդամ պետությունները մեկը մյուսի վրա, այս դեպքում Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը որևէ խնդիրներ մեկը մյուսի համար որևէ խնդիր չստեղծեց եւ իրենց տեքստերում չկար մեղադրանք միմյանց նկատմամբ, ինչը կարծես թե որոշակի հնարավորություն է բացում կամ հույսեր պահպանելու հնարավորություն է տալիս, որ գուցե համաձայնեցվի բանաձև եւ այդ բանաձևը որոշակիորեն հայանպաստ լինի։ Հակառակ դեպքում, եթե Հայաստանը խոսեր ընդդեմ Ռուսաստանի եւ բերեր նաեւ Ռուսաստանի մասնակցության խնդիրները, գուցե ենթատեքստը ընդհանուր կամ դիսկուրսը դրանից հետո կամ դրա ընթացքում գնար այլ ուղղությամբ եւ լինեին փոխադարձ մեղադրանքներ, այս դեպքում կարծում եմ բանաձևը համաձայնեցնելու հավանականություն շատ փոքր կլիներ եւ վետո կիրառելու հավանականություն կմեծանար։ Ես կարծում եմ Հայաստանը փորձել է դրանից կուսափել, թե դա ինչի կհանգեցնի, մոտ ժամանակներս մենք կտեսնենք։ Եթե բանաձևը այնուամենայնիվ լինի, կարող ենք ասել, որ Հայաստանի դիրքորոշումը որոշակի արդյունքներ բերեց, իսկ եթե բանաձևը չլինի, կարելի է ասել, որ եթե չէր լինելու, ավելի լավ էր, որպեսզի Հայաստանը նաև այս խնդիրները առաջ բերեր։ Ամեն դեպքում Հայաստանը իր ընտրությունը կատարել էր, տեսնենք թե ինչ կստանա։ Մի քանի օր առաջ հրապարակվեց Լավրովի, այսպես ասած, առաջարկությունների կետերը, նոր փաստաթուղթ, որը բոլորովին այլ էր, քան նոյեմբերի 9-ի հայտնի համաձայնագիրը, սա նշանակում է, որ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը այլևս գոյություն չունի եւ այսօր սեղանի վրա Ռուսաստանը մասնավորապես նոր փաստաթուղթ է դնում։ Նոյեմբերի 9-ի համաձայնագիրը խախտվել է այնքան, ինչքան հնարավոր է, որպեսզի այն խախտվեր, եւ այդ խախտման մեջ իր մեծ ներդրում ունի Ռուսաստանը։ Ռուսաստանը ինքն իր պարտավորությունները չի կատարում եւ ոչ թե չի կատարում, որովհետեւ չի կարողանում, այլ մենք 3 համոզվեցինք, որ չի կատարում, որովհետեւ չի ցանկանում, որովհետեւ այնտեղ, որտեղ որ նա ցանկանում է, շատ լավ կարողանում է ճանապարհ բացել։ Եվ այս առումով հույս դնել, որ Ռուսաստանը նոյեմբերի 9-ի հետ կապված ինչ-որ սահմանափակումներ կունենա եւ դրան հավումներ կանի իր փաստաթղթերում, պետք չէ։ Լավրովի հայտարարությունը ամբողջապես ադրբեջանական ցանկություններին դուրս տալու մի այսպիսի տեքստ էր, որին բնականաբար եւ Երևանը եւ Ստեփանակերտը համաձայնություն չէին տալու, բայց ես դա կկապեի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի հետ։ կարծում եմ, Ռուսաստանը, այսպես ասենք, փորձեց խարդավանք
ձևավորել, փորձեց Հայաստանի եւ Արցախի մոտ իր նկատմամբ եւս մեկ այսպիսի բացասական վերաբերմունք ձևավորել, որպեսզի ին նշած այդ մակարդակության խորհրդում Հայաստանը Ռուսաստանի դեմ քայլեր կամ գործողություններ կամ քայլեր կամ գոնե խոսքեր արտաբերի կամ օրինակ քայլեր ասելով նկատի ունեմ պահանջի ռուս խաղաղապահների դուրս բերում եւ այլն նման ինչ-որ մի բան, ինչին Հայաստանը չգնաց, կարելի ասել այդ թակարդը չընկավ Հայաստանը, իսկ ինչու է դա պետք Ռուսաստանին, հնարավոր է սա ուղղակի վարկած է, հնարավոր է, որ Ռուսաստանը ցանկանում էր հիմքեր ստեղծել, որպեսզի մակարդակության խորհրդում իր բանաձևի արգելափակման մեղավորությունը գցի Հայաստանի վրա։ Գուցե սա ընդամենը վարկած է։ Հնարավոր է նաև Ռուսաստանը փորձում է սիրաշահել Ադրբեջանին կապված այն իրավիճակի հետ, որը ստեղծվել է Ուկրաինայում, և Ռուսաստանը փորձում է ամեն ինչ անել, որպեսզի Ադրբեջանը մնա իր ազնվության տիրույթում և առաջարկել շատ ավելի լավ բան, քան Ադրբեջանը տեսնում է արևմուտքում, և նրանց առաջարկը բնականաբար Ադրբեջանի համար լավագույններ։ Այնուամենայնիվ, որ տարբերակներ որ լինի, Ռուսաստանի առաջարկը ակնհայտորեն հակահայկական էր, և ես կարծում եմ, ոչ միայն կարծում եմ, այլ նաև տեղեկություն ունեմ, որ թե Արցախը, թե Հայաստանը պաշտոնապես որոշակի խողովակներով հայտնել են իրենց անհամաձայնությունը, և հայտնել են, որ որևէ դեպքում չեն ընդունելու նման առաջարկ, ես կարծում եմ այսքանով ամեն ինչ ասված է, և Ռուսաստանը հավանաբար այս առաջարկը այլևս չի ներկայացնի։ Բանյան, տեսեք, մենք չգիտենք արևմուտքն ինչ է առաջարկում այս հարցի հետ կապված։ Գոնե Ռուսաստանի մասով արդեն պարզել Լավրովի այդ հայտնի փաստաթղթից, արդյոք տարբեր են Ռուսաստանի և արևմուտքի մոտեցումները, որքան տեսնում եք արևմուտքը նույնպես կողմ է նրան, որպեսզի Արցախը մնա Ադրբեջանի կազմում, արդյոք հարցը այսօր նրանում է, թե ում միջնորդությամբ կամ ում հովանավորությամբ կկնքվի կամ կլուծվի Արցախի հարցը։ Տեսեք, որոշ ժամանակ առաջ իսկապես այդ մոտեցումը կար, և իսկապես հիմնական ուժային կենտրոնները գտնում էին, որ Արցախը պետք է մնա Ադրբեջանի կազմում, և Ադրբեջանի իրավասության ներքո պետք է լինի, ուղղակի որոշակի իրավունքների պահպանման հետ կապված համաձայնություն կնքվի։ Այնուամենայնիվ, ես մեր զրույցի սկզբում պատահական չնշեցի, որ գործընթացը շարունակական է, և մեկ տեղում մեկ ձևով չի ամեն ինչ որոշվում, մակարդակության խորհուրդն էլ այդ շարունակականության ինչ-որ մի հատվածներ ընդամենը։ Կարծես թե քիչ-քիչ շատ դանդաղ և շատ փոքր արտաքին ցուցիչներով փոխվում է այս մտայնությունը, և փոխվում է այն պատճառով, որ Ադրբեջանը իրականացնում է գործողություններ, որոնք սկսում են որակվել որպես հակամարտկային ցեղասպանական էթնիկ զտումների և այլն, և Ադրբեջանը ինքն է այդ հնարավորությունները տալիս դրանք օգտագործել, հայկական կողմը փորձում է դրանք օգտագործել։ Ես նկատի ունեմ, թե Արցախում ստեղծված հումանիտար իրավիճակը, որի մասին ինչպես նշեցինք խոսվեց, թե հայ քաղաքացիների առևանգման ձերբակալման փաստերը, և այս ամենը բերում է նրան, որ միջազգային հանրությունը սկսում է կասկածել, արդյոք Արցախը կարող է գոյատևել, Արցախի հայությունը կարող է գոյատևել Ադրբեջանի կազմում, թե չի կարող գոյատևել։ Այդպես էլ պետք է լինի, այդ փոփոխությունը քայլ առ քայլ պետք է լինի, կասկածել պետք է լինի, կասկածելուց հետո պետք է սկսեն հետաքրքրվել, իսկ արդյոք չկա ուրիշ տարբերակ, իսկ եթե կա ուրիշ տարբերակ, այդ ուրիշ տարբերակը ինչպես է հնարավոր իրականացնել, և այլն, և սա ես ավելի գլոբալ մասշտաբով, ավելի լայն համատեքստով եթե դիտարկենք, սա տարածքային վեճից դեպի պետության ներսում առանձին էթնիկ միավորի ինքնորոշման խնդիր տեղաշարժն է, որը պետք է ունենա, ոչ թե պետք է ունենա, այլ սովորաբար այդպես է լինում որպես կանոն, տարիների ընթացք, և տարիների ընթացքում շատ կարևոր է, որպեսի կողմերը, նկատի ունեմ այս դեպքում մեր կողմը, Արցախը դիմանա։ Հենց դրա համար եմ ես նշում, որ սնուցելը շատ կարևոր է, հենց դրա համար է Ադրբեջանը փակել Արցախը, որպեսի Արցախը չդիմանա։ Մեզ համար էլ շատ կարևոր է, էական է, որպեսի կարողանանք սնուցել Արցախը, և Արցախը կարողանա դիմանալ, մինչև այդ փոփոխությունը, այդ վերափոխումը տեղի ունենա, որովհետև նաև այստեղ շատ կարևոր գործոն կա, որ անցել է 30 տարի Արցախի խնդրի այդպես
վար արտահայտումից եւ փոփոխություններից եւ մեծացել է նոր սերունդ, որը բավական վատ է պատկերացնում հիմքերը, թե որտեղից է սկսվել, ինչպես է սկսվել, ինչ է տեղի ունեցել եւ այդ սերունդը ընդհանրապես տարիների ընթացքում լսել է, որ ադրբեջանցիները խոսում են, թե Հայաստանը փորձում է մի կտոր փորկել ադրբեջանից։ Հայաստանն էլ մեծ հաշվով դրա դեմ որևէ փաստարկ չի ներկայացրել տարիների ընթացքում եւ եկել հասել ենք նրան, որ այսօր Արցախի խնդիրը դիտարկվում է եւ մինչեւ այսօր էլ կարելի ասել Մաքիան տոնցա խորհրդում էր այդ երևույթը նկատում էր դիտարկվում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածքային վեճ։ Իսկ այս դեպքում մենք շատ փոքր շանսեր ունենք տարածքային վեճի դեպքում հայկական կողմերը համարյա շանսեր չունեն, առավել եւս այն իրավիճակում, որը տեղի ունի Ուկրաինայում, առավել եւս այն իրավիճակում, երբ համաճազգային հանրությունը կոնսոլիդացվել է Ռուսաստանի դեմ եւ խոսում է այն մասին, որ որևէ երկիր, որևէ այլ երկրից չպետք է տարածքային պահանջներ ունենա։ Այս դեպքում խոսել միջազգային հանրության մասին, հանրության հետ այն մասին, որ Արցախում հայեր են եւ պետք է ապրեն Հայաստանի հետ, դա կարծում եմ անիմաստ է։ Եվ դրա համար միակ հնարավոր լուծումը այս խնդրի հայանպաստ լուծումը խնդիրը տարանջատելն է Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերություններից։ Ինչպես նշեցի, չկրկնեմ, դա տարիների ընթացքում է տեղի ունենալու։ Պարոն Ղևոնդյան, Հայաստանի առաջիկա քայլերը որը պետք է լինի, ես ձեզ կամ ինձ զարգացումներ են սպասվում այս նիստից հետո, անկախ նրանից, թե ինչ բանաձև կամ հայտարարություն կընդունի։ Կարծում եմ շարունակությունը այն կուրսի, որը վերցվել է, շարունակել խոսել այն մասին, որ կա հումանիտար ճգնաժամ, եւ հումանիտար ճգնաժամը հաղթահարելու համար անհրաժեշտ է, որպեսզի տեղի ունենա երկխոսությունը Ստեփանակերտի եւ Բաքվի միջեւ, պարտադիր միջազգային հանրության մասնակցությամբ, որովհետեւ ակնհայտորեն ռեսուրսները անհավասար են եւ ուղիղ բանակցությունների ժամանակ կլինի մեկ կողմի առելի ճնշում, որի մյուս կողմը կարող է չդիմանալ, եւ դա կլինի մարդու իրավունքների խախտում, հաստատի էթնիկ փոքրամասնության իրավունքների խախտում, եթե նույնիսկ հաշվենք, թե Արցախի ժողովրդի էթնիկ փոքրամասնությունը Արցախի Ադրբեջանի կազմում, եւ այս օրակարգով բանակցություններ, տարբեր հարթակներում դիմումներ, սկսած իրավական հարթակներից, տարբեր դատարաններում, տարբեր առիթներով, տարբեր ուղություններով, մինչև մարդու իրավունքների պաշտպանության, ՅՈՒՆԵՍԿՕ-ի հարթակներ եւ այլն եւ այլն։ Վերջին օրերին Հայաստանում շատ է հնչում տեսակետը, որ պետք է ուժով բացել Բերձորի Լաչինի միջանցքը, դա որքանով է ռեալ, որքանով է իրատեսական, կամ ընդհանրապես որքանով է բխում Հայաստանի շահերից։ Այստեղ մի քանի հարթություն կա, որոնք եթե այսպես խորքային դիտարկենք, որևէ մեկն էլ Հայաստանի շահերից չեն բախում։ Առաջինը այն, թե ուժով ով պետք է բացի այդ միջանցքը։ 90-ականներին, եթե հիշում եք, մենք այդ միջանցքը ուժով ենք բացել, բայց անունը այդպես ներկայացրել ենք, թե Արցախի հայ ինքնապաշտպանական ուժերը բացեցին այդ ճանապարհը։ Այսօր այդպես ներկայացնելը շատ բարդ կլինի առաջին հերթին պատճառով, որ տեղեկատվական հարթակցական համակարգն է շատ զարգացած եւ ամեն ինչ տեղում ակնհայտ է դառնում, անմիջապես կերևավոր հայկական Հայաստանի կողմից է այդ գործողությունը իրականացրել, իսկ Արցախի ինքնապաշտպանական ուժերը ես չեմ կարծում, որ ունեն այդ հնարավորությունները, որպեսզի այն կողմից բացեն այդ ճանապարհը։ Հաջորդ խնդիրն այն է, որ Հայաստանը, եթե ինքը բացի այդ ճանապարհը, ստացվելու է նորից վերադարձ այն իմ նշած Հայաստան-Ադրբեջան տարածքային վեճ նարատիվին, ինչի մասին ես ասացի արդեն, որ աշխարհը որևէ կերպ համաձայն չի լինի հայկական մտածումների հետ, եւ սա կարող է մեզ համար այլ ճգնաժամի արդեր ստեղծել։ Բայց այս ամենը, բացի այս ամենը, կա նաեւ ուժերի հավասարակշռության խնդիր։ Մենք գիտենք, որ այս պահին հավասարակշռությունը խախտված է եւ դեռևս ըստ ամենայնի Ադրբեջանը ունի որոշակի առավելություն, եւ կարող է դա ուղղակի չստացվել, կամ կարող է դա վերել լայնածավալ պատերազմի այլ հատվածներում։ Իսկ արդյոք մենք այդ հատվածներում լայնածավալ պատերազմի դեպքում կկարողանանք դիմակայել Ադրբեջանի ռազմական ուժերին, հաշվի առնելով այն, որ այս դեպքում, ինչպես նշեցի, աշխարհը մեղադրելու է մեզ նորից տարածքային վեճը բորբոքելու մեջ։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ սա օրվա թեման էր, իմ հյուրը քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն էր, կհանդիպենք առայժմ։